Մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Նախարտակարգ լուրերի մասին խոշոր վթարներ Լոռու մարզում, Թբիլիսի-Երևան մարդատար միկրոավտոբուսը կորցնելով կառավարումն ընկել է ձորը։ Վիրավորների թվում օտարերկրացիներ են, իսկ Տաշիրում վթարը մահվան ելք է ունեցել։ Երկու մարդ տեղափոխվել է հիվանդանոց, Վաչե Մատինյանն է պատմում։ Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհի 22-րդ կիլոմետրում 8 ուղևորներով միկրոավտոբուսը կորցնելով կառավարումը գլորվել է մոտ 8 մետր խորությամբ ձորը։ 1961 թվականի ծնված Ռազմիկ Գևորգյանի վարած Մերսեդես Վենտո մագնիսի ավտոմեքենան Թբիլիսից ուղևորվում էր Երևան։ Նախքան փրկարարների և շտապօգնության ժամանել ուղևորներին օգնության են հասել տարածքով անցնող վարորդներն ու ոստիկանները։ Ինչն էր վթարի պատճառը, մեր կասառույցը թե տեխնիկական պատճառները պարզում են ոստիկանության աշխատակիցները։ Վթարի պատճառները ճշտված չեն, հնարավոր է մեր կասառույցի պատճառով լինի, հնարավոր է վարորդի անզգուշության։ Վթարի հետևանքով երեք ուղևոր տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով տեղափոխվել են Վանաձորի բժշկական կենտրոն։ Վիրավորներին բուժօգնություն ցուցաբերած բժիշկները խուսափեցին տեսախցիկի առջև խոսել, բայց տեղեկացրին, որ նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Դորիանա Հենդրեմանուելլան Վրաստանից Երևան էր գալիս ընկերոջ հետ։ Վթարից հիշում են, որ իրենց օգնության հասան քաղաքացիները։ Ես միայն կոտրել եմ իմ աճ արմունկը, բայց ինձ վատ չեմ զգում, ինձ հետ ամեն ինչ նորմալ է։ Վթարից դուժած մյուս ուղևորները ըստ Վանաձորի բժշկական կենտրոնից ստացված տեղեկությունների ստացել են կրծքավանդակի, փափուկ հյուսվածների սալջարդ և քերծվածքներ։ Օրվա վերջին նրանք դուրս են գրվել բուժկենտրոնից։ Եվս մեկ ավտովթար Ստեփանավան Տաշիր ավտոճանապարհի 6-րդ կիլոմետրում 1982 թվականի ծնված Վանաձորցի Վանխինակ Մելքոնյանի վարած Opel Vectra մագնիսի ավտոմեքենան կորցնելով կառավարումը բախվել է ծառին։ Վթարի հետևանքով մեքենայի վարորդը եւ ուղևորներից մեկը Միխայլովկայի բնակիչ 1996 թվականի ծնված Գրիշա Ավետիսյանը ստացել են ծանր մարմնական վնասվածներ եւ տեղափոխվել Տաշիրի բժշկական կենտրոն։ Մյուս ուղևորը Լեռնահովտի բնակիչ 1991 թվականի ծնված Նարեկ Մխոյանը տեղ մահացել է։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Շառնակում ենք թողարկումը։ Օրվա համայնքը Մարգահովիտ, գյուղի հիմնական խնդիրը ճանապարհների անմխիթար վիճակն է։ Համայնքապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Մարգահովիտ համայնքում գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է։ Այս տարի որոշակի հատվածը նորոգվել է, սակայն անհրաժեշտ է աշխատանքն ավարտին հասցնել։ Համայնքում գործող մշակույթի տունը նորոգման կարիք ունի։ Ամեն տարի նորոգման աշխատանքներ կատարվում են, սակայն ֆինանսական մեծ ներդրումներ են անհրաժեշտ շենքը քիչ թե շատ բարվոք վիճակի հասցնելու համար, նշեց համայնքի ղեկավարը։ Համայնքում միայն կենտրոնական փողոցն է լուսավորված։ 1340 տնտեսություն և 3600 բնակիչ ունեցող համայնքում հիմնական զբաղմունքը անասնապահությունն է։ Ճանապարհներն ա, ճիշտ ա, մենք էս տարի մեր ուժերով թեգուս կառավարությունը 25 միլիոն ա հետո հատկացրել եկոս փուլի համար, ասֆալտապատել ենք ճանապարհներից, բայց ռելի կա շատ անմխիթար վիճակը ա, մնացածը երևի նորմալ ա, ամեն ինչ նորմալ ա, ունենք կենտրոնացած չեռուցում ա, կարևոր խնդիրը ճանապարհն ա, մանր մունդր խնդիրներ կա, դե մենք քարքավոր ենք, մշակույթի տուն ունենք, վերանորոգման կարիք ունի, բայց մենք ամեն տարի մի 5 միլիոնի, 7 միլիոնի գործ ենք անում, մի քիչ քարքավոր ենք։ Գյուղում խնդիր կա նաև էլեկտրականության հետ կապված, նույնիսկ թեթև քամին համայնքում հոսանքազրկման պատճառ կարող է դառնալ, նշեց համայնքի ղեկավարը։ Ինչպես մյուս համայնքներում, Մարգահովիտում ևս կա թիգինը, մտահոգի չէ, գյուղը գազաֆիկացված է, կա դպրոց, իսկ մյուս մանր խնդիրները մենք համայնքի ուժերով լուծում ենք, նշեց համայնքապետը։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Հերթական բարեգործությունը Դիակոնիա հիմնադրամի ու Լոռու մարզպետարանի կողմից, այս անգամ շահառուները անապահով ընտանիքի երեխաներն են։ Հայ Շվեյցարական Դիակոնիա հիմնադրամը Լոռու մարզպետարանի հետ համատեղ վերջին շրջանում մարզում մի քանի սոցիալական ծրագիր է իրականացրել։ Այս անգամ հիմնադրամը և Լոռու մարզպետարանը օգնություն ցուցաբերեցին անապահով ընտանիքների երեխաներին, նվիրելով նրանց ձմեռային բաշկոններ և կոշիկներ։ Արդեն ձմեռը տեսնում ենք շատ երեխաներ չունեն, չեն կարողանում, ընտանիքները չեն կարողանում երեխաների համար հագուստ գնել ձմեռային, հետևաբար այդ երեխաները չեն կարողանում հաճախել դպրոց։ Դիակոնիա հիմնադրամը ծրագիրն իրականացնում է Լոռու մարզի, Վանաձոր, Ստեփանավան, Տաշիր և Ալավերդի քաղաքներում։ Հայաստանի ամբողջ տարածքով ծրագիրն ներգրաված է շուրջ 500 շահառու։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Այժմ սպասվող ծահմանադրական փոփոխությունների հանրաքվեի մասին հերթական անգամ զրուցել ենք քաղաքացիների հետ պարզելու վերջիններից վերաբերմունքն ու նախադրամադրվածությունը հանրաքվեին ընթառաջ։ Կմասնակցենք։ Ճիշտ ակոմնորոշումն էլ ունենք, բայց թողնում ենք գաղտնի մնա։ Իսկ ի՞նչ է կարծում այն բացի թե ոչ։ Ըստ երևույթին, ճիշտն ասեմ, այն դե պարզ է, որ միշտ լիդեր է, բայց ինձ թվում է, որ ընթացքը միշտ ոչ է կուղի։ Լավ, իսկ ոչի դաշտի համար ի՞նչ հիմնավորումներ կարող ենք առանձնացնել։ Ասենք, եթե պարզաբանումներ տալու լինենք, այն սա կլինի, սա կլինի, սա կլինի։ Ոչի դեպքում ի՞նչ կմնա մեզ։ Ոչի դեպքում ճիշտն ասած աբսուրդ բառա ոչը, ինքնին պարզա, որ խթանում է ամեն բանի, բան չի անել, ասենք լուծում չի դա, բայց ամեն դեպքում այն էլ ճիշտ չի, բայց լավ կլիներ, որ ոչ լիներ, բայց ընդհանուր լինեին միասին։ Եթե օրինակ իշխող կուսակցությունը կամ ղեկավարությունը փոխվեր, կառավարությունը փոխվեր, այս կերպ հնարավոր կլիներ խնդրին լուծում տալու։ Դա պետք է շուտ մտածեին այդ իշխանությունն էլ, եթե ասենք ընդդիմությունն էլ, բայց այս հարցում ճիշտ է, միշտ էլ ամեն բանում ժողովուրդն էլ է իր տուժը կրում, բայց կարելի ասել իշխանությանը, եթե նայենք, մի քիչ էլ կարելի է մտածել ժողովրդի մասին։ Լավ, ժողովուրդն է ընտրում եւ եւս մեկ անգամ հնարավորություն ունի ընտրելու։ Ըստ ձեզ ինչ հիմքով պետք է գնա ոչ ասի կամ միայն այն կասեմ, որ ժողովուրդը մտածի իր ապագայի ու իր ճիշտ քայլերի մասին։ Մենակ այդ կասեմ։ Ճիշտ ընտրություն անեն էլի ամեն դեպքում։ Եթե դուք առաջարկություն անելու լինեիք օրենսդրական փոփոխություններ, ինչ ուղղությամբ կտանեիք, կոնկրետ ինչ բարելավման ծրագիր կլիներ։ Բարելավումը միայն, որ աշխատատեղ է լինեն, մարդիկ աշխատեն, մենակ այդքան բան, որ ապագան մի քիչ լավով տեսնենք էլի, մենակ մարդիկ չմտածեն իրանց մասին էլի, մենակ ժողովրդի մասին էլ մտածող լինի։ Այսինքն խնդիրը զուտ սոցիալական տնտեսական ոլորտում է։ Այո, միայն տնտեսական ու սոցիալական ոլորտում։ Իսկ քաղաքական կամ օրենսդրական դաշտում փոփոխությունները չեն կարող արդյոք նպաստել այս սոցիալական տնտեսական բարգավաճության։ Իհարկե կնպաստեն, ճիշտ է, ծնողը մտածում է իր երեխայի ապագայի մասին, մի քիչ պետությունն է մտածի իր ժողովրդի ապագայի մասին, մենակ այդ կասեմ ես։ Պետությունը այս դեպքում առաջարկել է հետևյալ տարբերակը։ Մենք որպես քաղաքացիներ ինչ քայլեր կարող ենք ըստ ձեզ ձեռնարկել, որպեսզի այս ծրագիրը չանցնի, ենթադրենք, եթե դեմ եք սրան, այլ մեկ այլ ծրագիր, կոնկրետ ո՞նց եք պատկերացնում այս ներուժը, ո՞նց դուրս գա։ Մի քիչ դժվար հարց է, բայց աշխատեմ պատասխանեմ։ Միայն ասենք, այն չի էլի, որ մարդը իր մասին մտածելով ասենք քայլանի, ամեն դեպքում ժողովուրդը ինքնին, ասենք մարդը ինքը պետք է մտածի նախ իր քայլերի մասին։ Եթե ինձ մնա, ես ամեն դեպքում ճշտի կողմնակից եմ, ասենք գնայեմ։ Էտա, հա, այ մի քիչ բարդ եղավ։ Եթե այս դեպքում մենք ընտրելու լինենք ոչ թե նախագահ ու մից մեկից պարտականություններուն պահանջենք, որ այսինքն քայլերը պետք է անենք, այլ ընտրենք կոնկրետ parlamenti անդամներ ու նրանցից պահանջելու լինենք, խնդիր կա, խնդիր ասում եք արդյոք, որ ամեն մեկից պահանջելու բան չենք ունենա կամ եթե հիմա ժողովրդին եք ցենք, մարդիկ միայն դրանում են նայում իրանց, ասենք խնդիրների լուծումը, սրան դիմենք, նրան դիմենք, բայց առաջին հերթին մարդը իրան պտի դիմի, ինքը դրան պատրաստա, թե նորից գնա ուրիշին դիմել, այ այդ հարցը։ Առաջին հերթին նախ ինքը մտածի դա ինքը կարող է ու նոր դիմի ուրիշին, այ այդ է հարցը։ Այս դեպքում խնդիրը նաև, որ անհատից տեղափոխվում է խմբի պարտականությունների։ Խմբի, այդ ավելի ճիշտն է, որ խմբի պատասխանատվության, քան թե մի անձի պատասխանատվության արժանան էլի։ Այսինքն ստացվում է, որ նախագահի փոփոխությունով պարլամենտով ավելի լավ որոշում։ Ավելի որոշումները ավելի կայուն կլինեն, ավելի։ Եվ ոնց ժողովուրդն ասում, Միխայել Քրավեն, մի քանիս ավելի։ Մի քանիսը ավելի։ Շատ լավ, շնորհակալ։ Եղավ, շատ խնդրեմ։ Ո՞տե մեկ 25 տարի առաջ չենք գնում։ Մենք 93 թվին, 94 թվին, որ կռվի մեջ էինք, պատերազմի մեջ էինք, ավելի լավ էինք ապրում, քան հիմա աղջիկս։ Ինչ որ բան դա չի հուշում քեզ։ Հուշում ա։ Դե 25 տարվա մեջ առաջին անգամ որոշել են, որ կառավարման համակարգ փոխեն։ Ինչ կտա։ Դա կառավարման համակարգ փոխել չի նշանակում։ Եթե դուք լավ չեք
Դանուշանակմա ստապսեմ ուրիշ ունդ, հա, կարավային համար կար փոխելու բան չի դաղջիքս։ Դա միայն իմիտացիա է։ Ես ավելի շատ պաթետիկ լիդեր եմ ուզում տեսնեմ, ուզում եմ ազգանը վեր մարդ տեսնեմ, սենց թայֆա-թայֆա խաղալուց հոգնել եմ։ Ամեն ապաշխարությունից հետո գալիս է մի լուսավոր կետ, մենք պարտավոր ենք ազգովի ապաշխարենք, հասկանանք ինչից երբ ընկանք, նոր դրանից հետո տեսնենք արդեն լավը որնա, վատը որնա, մենք ազգովի շատ ենք հեռացել ճիշտ ու սխալ գաղափարներից, մենք ուժեղի կողմն ենք բռնում, եթե 9 հոգի 10-րդին ծեծեն, 10-րդն էլ կմիանա, մի հոգու դեմ, տենց է, ուժեղի կողմը բռնելը ճիշտ չի, ճշտի կողմնա բռնելը ճիշտ, ժողովուրդը պետք է ասում գա, Աստված է լավ ղեկավար կտա իրանց, ոչ թե անունով ասում գան, ես քրիստոնյա եմ, բայց մեծամեծ եմ, շատ հզոր եմ, այլ ես քրիստոնյական արժեքներն եմ գնահատում, ես ճիշտը, բարին, ազգայինը դրա կողմն եմ բռնում, ոչ թե բռնեմ ուժեղի կողմը, գրեհիկի կողմը, տգետի կողմը։ Այո, ես այո եմ ընտրելու։ Ինչո՞վ է դա պայմանավորված, ինչ է կարող։ Ես մի գուցե լավ կլինել ես երկրի վիճակը։ Ինչպիսին եք ուզում լինի երկիրը։ Լավ աշխատանքային տեղեր, լինի ջահելներն աշխատեն, վիճակը լավանա, սա վիճակ չի, որ մենք ենք ապրում։ Այո, այո, այո։ Իսկ ինչով է դա պայմանավորված։ Պայմանավորված մեր ապահովության համար։ Դուք ինչ ակնկալիքներ ունեք, ինչ կփոխվի։ Փոխվելու ոչ մի բան չկա, պարզապես մեր ոնց որ անվտանգությունը պահպանվում է։ Շարունակվում են ընկեր, թե պատկերացնեք այլ կերպ։ Դեպի լավը։ Դե երեկվա նախագահի լսելուց հետո կարծիքս փոխեցի, որ պետք է լավ լինի։ Մինչև այդ մտածում էի, որ լավ չի լինելու, բայց երեկվա խոսակցությունից հետո համոզվեցի, որ լավ է լինելու։ Մինչև այսօր դե տեսնում եք, որ ոչ մեկի վիճակն էլ լավ չի, բայց հիշում ունեմ, որ սա ինձ հետո փոփոխությունից հետո հնարավոր է լավ լինի։ Ես ոչ կողմ եմ, ոչ թե չեմ մասնակցել։ Ձայնավորի հետ։ Այո։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, անցկացվել է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն։ Այսօր ներկայացվում է ամբողջական տեղեկություն ընդհանուր հարցումների արդյունքների մասին։ Եվ այսպես անհրաժեշտ են սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում, թե ոչ։ Սա հետազոտության վերջին 9-րդ տեսանյութն է։ Լոռու մարզում անցկացված քաղաքացիական դիրքորոշման հետազոտության վերջին փուլում ներկայացվում է մարզում արձանագրված թվային պատկերը։ Այսպիսով լոռուում հարցումներին մասնակցել է 394 մարդ։ Հատկանշական է, որ երբ սկսվում էին հարցումները, քաղաքացիների շրջանում ակնհայտ էր իրազեկվածության պակասը գործընթացների վերաբերյալ։ Իսկ վերջին շրջանում այս իմաստով զգալի առաջընթաց է գրանցվել։ Ի տարբերություն մեկնարկի, վերջին շրջանում պակասել է նաև ընտրության հարցում չկողմնորոշված քաղաքացիների թիվը։ Ամենայն հավանականությամբ դրան նպաստել է ընթացող քարոզարշավը։ Համանդրական ընտրություններին դուք գնալու եք։ Գնալու եմ։ Ինչ կարծիք ունեք, պետք են մեծ փոփոխություններ։ Անպայման, շատ։ Դեք կգիտեն նայ բալա, ես ինչ գիտենամ, փող պետք է թե պետք չի։ Մեկնացումը լավ է, մեկնացումը վատ է։ Չեմ որոշել, որոշեմ առաջում հլավեր բացատրում եմ բաներն ան։ Դուք էլ լսում եք։ Ես էլ լսում եմ, տենակ որ կողմը կլի։ Ընդունելի, այն կողմն էլ կգնամ։ Շնորհակալություն։ Համանդրական ընտրություններին մասնակցելու եք։ Չէ։ Ինչի՞։ Նպատակահարմար չեմ գտնում։ Համանդրական ընտրություններին գնալու եք մասնակցելու։ Անպայման։ Իսկ ինչ կարծիք ունեք, պետք է ինչ փոփոխությունները։ Իհարկե։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Եվ այսպես քաղաքացիական դիրքորոշման հետազոտության առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրակրվեին, թե ոչ։ Հարցվածների 75%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրակրվեին, իսկ 20%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 5%-ն էլ դեռևս չի կողնորոշվել կգնա հանրակրվեին, թե ոչ։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. անհրաժեշտ են արդյոք համանդրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցել ցանկացողների 64%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են համանդրական փոփոխություններ, իսկ 29%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 2%-ը նշել է, որ դեռևս կողնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված են եղել գործընթացների մասին, իսկ 5%-ն էլ գաղտնի է պահել իր դիրքորոշումը հարցի վերաբերյալ։ Օրիեսսի հայ է, հայ օրսի չէ, չէ, չէ։ Լա։
Իսկ համանդրական փոփոխությունների հետ կապված գնալու եք ընդունելի։ Անպայման։ Ինչ կարծիք ունեք, պետք է մեզ փոփոխություններ։ Ըստ երևույթին այո։ Շնորհակալություն։ Ես կգնամ, կասեմ այո։ Անպայման։ Դուք համանդրական ընտրություններին գնալու եք։ Այո, այո, են ասելու։ Գնալու ենք եւ գրի այո։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումներին իմ գործընկեր Անի Մարուկյանի մեկնաբանմամբ։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Աննախադեպ ակցիա Բորժոմի պալաս 4 աստղանի հյուրանոց առողջարանի կողմից Լոռու մարզի համար։ 3 անգամյա սնունդ, անհրաժեշտ և որակյալ բուժական ու սպա պրոցեդուրաներ։ Ուղևորություն Վանաձոր, Բորժոմի, Վանաձոր։ Եվ այս ամենն ընդհանրապես 17,000 դրամ 1 օրվա համար։ Ակցիան գործում է մինչև ամանորյա դոները։ Զանգահարեք ուղղակի 8171 կամ այցելեք մեր Երևանյան գրասենյակ Ռոստոմի 29-ն։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ։ Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ-սրահների ցանցը։ Այժմ եղանակի մասին, Լոռու մարզում դեկտեմբերի 5-ին 8-ի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 2 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում սպասվում է 8 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Ալավերդիում գիշերային ժամերին կանխատեսվում է 1, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 10 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 0։ Ստեփանավանում 5 աստիճան ցրտից մինչև 0։ Վանաձորում գիշերը կդիտվի 6, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն և Մայրաքաղաքում գիշերը սպասվում է 8 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Հանրապետությունում դեկտեմբերի 5-ից 9-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 5-ից 6-ի գիշերը կնվազի 6-ից 8 աստիճանով, 7-ից 8-ին նույնքան կբարձրանա։ Մայրաքաղաքում դեկտեմբերի 5-ից 9-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ դեկտեմբերի 4-ի ժամը 15:00-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են՝ Փակև Արթենյազ Լեռնանցքը և Սոտք Քարվաճառ ավտոճանապարհը։ Դժվարանցանելի Հրազդան Հանքավան, Վեդի Լուսաշող, Զանգեր Սիսիան, Սիսիան Գորիս Քաջարան, Մեղրի ավտոճանապարհները։ Սևան Դիլիջան, Սևան Մարտունի, Քուչակ Ապարան և Արմավիրի Կոտայքի, Շիրակի Սյունիքի մարզերի ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Ապարան Ալագյազ և Պարուր Սևակ Զանգակատուն ավտոճանապարհներին առկա է բուք։ Վրաստանի ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտից Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարությանը տեղեկացնում են, որ դեկտեմբերի 4-ին ժամը 14:00-ից հետո Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը երկկողմանի երթևեկելի կլինի բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։